Հաշվեքն նիչ պալատի նախագահի թափուր պաշտոնի համար ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը ներկայացրել է Ատոմ Ջանջուղազյանի տեխնացությունը։ Տեխնացուի կենսագրական տվյալներն ու մասնագիտական կարողությունները ներկայացրել է հանձնաժողովի նախագահ Գևորգ Պապոյանը։ Իրապես կարծում եմ, որ մենք շատ տեղին լուրջ տեխնացու ենք առաջացել այս շատ կարևոր պաշտոնի համար։ Ատոմ Ջանջուղազյանն իր ելույթում անդրադարձել է պետական ինստիտուտների դերին ու նշանակությանը, նա համոզմունքի հայտնել, որ համատեղ աշխատանքի ընթացքում կհաջողվի պետական բոլոր ինստիտուտները, այդ թվում հաշվեքննիչ պալատը, բարձրացնել և հասցնել կայացման այլ աստիճանի։ Բարձրագույն հաշվեքննիչ մարմինները հանրային հարստության կառավարման համակարգի մաս են։ Պարզապես իրենց առանձնահատկությունը կայանում է նրանում, որ իրենք կոչված են գնահատելու մյուս ինստիտուտների կողմից հանրային հարստության կառավարման գործընթացը և դրա վերաբերյալ եզրակացություն տալու հանրությանը։ Այստեղ նույնպես ուզում եմ նշել, ինչպես քիչ առաջ ասացի, որ հաշվեքննիչ պալատը գործում է բացառապես հանրային պատվիրատվությամբ և դրա գործունեության շահառուն նույն հանրությունն է։ Ջանջուղազյանի թեկնածությանը կողմ է ազգային ժողովի պատգամավոր վերահսկիչ պալատի նախկին նախագահ Իշխան Զաքարյանը։ Նրա կարծիքով Ատոմ Ջանջուղազյանը կառույցի համար լավ նախագահ կլինի։ Կենսագրական տվյալները գալիս են ապացուցելու մի բան, որ ինքը կդառնա բավականին լավ նախագահ այդ կառույցի, ես դրանում համոզված եմ և ինքս կողմ եմ քվեարկելու իր թեկնածությանը։ Հանձնաժողովը քննարկել է նաև կենտրոնական բանկի խորհրդի անդամի թափուր պաշտոնի համար քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից ներկայացված Լևոն Սահակյանի թեկնածության հարցը։ Ֆինանսավարկային և բյուջետային հարցերի հանձնաժողովի նախագահը կարևորելով կենտրոնական բանկի խորհրդի գործունեությունը նշել է, որ կառույցին անհրաժեշտ են ինչպես գիտական, այնպես էլ գործնական փորձառություններ ունեցող մարդիկ։ Կենտրոնական բանկի խորհրդի անդամի թեկնածուն համոզմունքի հայտնել, որ տարիների ընթացքում ձեռք բերած մասնագիտական և ակադեմիական աշխատանքային փորձը լավագույն ձևով կկարողանա օգտագործել կենտրոնական բանկի խորհրդի անդամի կարգավիճակում։ Լևոն Սահակյանն անդրադարձել է համակարգի առկա իրավիճակին, խոսել ֆինանսական կայունության և գնաճային իրավիճակի վերաբերյալ։ Կենտրոնական բանկը, ինչպես նաև շատ երկրների համապատասխան ռեգուլյատորներ, նրանք սահուն և ոչ կտրուկ քայլերով հակազդել են այդ սպասումներին և Հայաստանի Հանրապետությունը այն առաջի երկրներից էր, ով որ գնաց դեպի քաղաքականության տոկոսադրույքի բարձրացման ճանապարհով, և ստեղ մենք ունեցանք սահուն, խոհեմ որոշումներով ընդառաջը, առաջանցիկ այդ գնաճը զսպելու քաղաքականությամբ։ Հանձնաժողովը դրական եզրակացություն է տվել քննարկված հարցերին։ Պաշտոններում թեկնածուների առաջադրման հարցը կներկայացվի ազգային ժողովին։